Տիկին Մարգարյան, այսօր Ռոբի ծննդյան օրն է, ով հանուն հայրենիքի զոհվել է Սյունիքի մարտերի ժամանակ։ Արդյոք այս թե 44-օրյա պատերազմից հետո, թե այդ մայիսյան դեպքերից հետո Սյունիքում եւ Գեղարքունիքում տեղ ունեցած, մենք ըստ արժանվույն հիշում ենք այդ տղաներին, հասարակությունը արդյոք ինչպես պետք է հարգում այդ տղաների հիշատակ։ Հասարակությունը պիտի հարգել իմանա մեր անմահերոսներին, գնահատի մեր անմահների կյանքը, թափված արյունը, կարողանան սատար կանգնել եւ պահել իրենց հայրենիքը։ Պիտի որ իրենց երեխաներին դեռ փոքր հասակից սովորացնել հայրենասիրություն, սիրել իր երկիրը, իր հայրենիքը եւ ոչ մի բանի առաջ կանգ չառնել։ Այն որ ասում են միշտ հպարտ ու որպես հայ, ուժեղ հայ, որ հայը երբեք ծնկի չի եկել, այդ նշանաբանով առաջ գնալ։ Մենք 90 թվականներից սկսել ենք կերտել բազմաթիվ հաղթանակներ, ճիշտ է, ունենք բազմաթիվ կերտած հաղթանակներ, բայց ինչ որ կատարվեց 44-օրյայի ժամանակ, դա այն պատերազմը չէր, որովհետև հայը չէր պարտվել, ուղղակի ծախեցին մեզ ծախել են, մեր երկիրը փորձում են մաս հանձնել, բայց թույլ չենք տա։ Ուղղակի ես խոր ցավ եմ ապրում, որ այս անմեղ երեխեքի գլուխը կերան եւ մինչ այսօր ոչ մեկը պատասխան չի տվել դրա համար։ Ես այսօր մեծ սիրով եկել եմ այստեղ, որպեսզի խոնարհվեմ մեր Ռոբերտ Գևորգյանի անմահ հերոսի հիշատակի առջև։ Այդ տղաների սխրանքը, մենք տեսնում ենք քայլեր, որոնք միտված են այդ տղաների սխրանքը գնահատելուն, այսինքն նոր կորուստներ չունենալու, պայքարելուն։ Չի ասի, որ ինչ որ պայքար կա, որ նոր կորուստներ չունենանք, հա։ Այսօր աշխարհազորայիններին բերել են թույլ չեն տալիս սահմաններ դուրս գան, որտեղ մենք խանգարում ենք, մենք զինվորի կողքին ենք ամեն կերպ ուզում կանգնել, իսկ ամեն կերպ ուզում են բանդակը քանդեն, արդեն կիսաքանդված վիճակում է։ Թող ոչ ոք չհավատա ժողովուրդը, որ իրանց կոպիտ ասած մեր որ կուտ են տալիս, եթե այդպես իրանք ուզում են հավատալ զոմբիները, որ իրոք բանակում ամեն ինչ լավ է, թող չսխալվեն երբեք։ Մենք Ալիևի կողմից նոր պահանջներ ենք լսում, շարունակում են Սյունիքի վրա կրակել, որը պետք է լինի դրա պատասխանը։ Հակահարված է։ Պիտի մենք արձագանքենք։ Այստեղ մուկն ու կատու չեն խաղում, այստեղ հայրենիքի հարց է, չէ՞։ Ազգի հարցն է մեր։ Սյունիքը ով չգիտի, որ մեր ողնաշարն է Հայաստանի, մեր հայրենիքի ողնաշարն է, դա ոնց կարելի է, եթե Սյունիքը տվեցին, ուրեմն մենք չկանք էլ։ Կամ այսօր որ խոսում են, պիտի այդ բանը փոխեն, սահմանադրություն փոխեն, ասենք ինչպես են մարդիկ ընկալում, դա էլ է այդ հարցը, ոնց կարելի է սահմանադրություն փոխել, այսինքն մենք ձայնազուրկ մարդիկ ենք, հա դառնում, այդ որ Թուրքիայի քաղաքացիներին պասպորտ են տալիս, բերում են ստեղ, չեն մտածում ինչա կատարվելու այստեղ, այդ որ զոհվածի ծնողը կլռի Թուրքիի առաջ։ Սա լրիվ միտումնավոր քայլեր է, Թուրքիի հետ բարեկամանալ երբեք չի լինելու, չի եղել, չի է լինելու։ Ասում են առևտուր կանեն 5 րոպե հետո երբ խաղաղությունը լինի։ Այդ անուղեղները, հա, ովքեր որ հենց այդ առևտուրն է, որ ցույց կտա, փողով ծախված են, մեր ներքին թուրքերն են սրանք։ Ես դեմ եմ դրան, որպես հայ մահապարտքին, ես էլ ունեմ, չէ, ամեն ինչ ներդրում ունենք արած այս ամենի համար, բայց ես թույլ չեմ տա, որպես նման բան լինի։ Ինքս Ալիևի այս լկտի պահվածքով պետք է զսպի։ Աշխարհը։ Բայց մեր առաջի հերթին մերը պիտի իր դեմ դնի, ոչ թե վախենա։ Կարծում որ փշտացնում ես ինքը վախից փախնում էլ մոտ չգալիս, չէ՞, տվյալազորը։ Էդ էլ նույնն է։ Ասում է, «Էս դուրսա տալիս, հա, խելոք, իբրև խաղաղություն ես ուզում, ինչի գնի հաշվիների, ինչ հաշվով ես դու ուզում, ինչ զիջես, դու այդքան տվեցիր»։ Արցախում, Շուշին գրավեցին հարսանիք լեռներում, բա ինչ ես որ սկուտեղի վրա դրած մատուցեցին։ Այդ են Շուշին է,
որ մենք զոհեր ենք տվել, չէ, արյան կյանքի գների հաշվին ա եղել, չէ, այդ բոլորը։ 90 թվականին, երբ զենք չունենք, մեր տղաները պայքարեցին, կռվեցին, իրանց սատ կազմում էին, չորեքթաթ էին տղաների դեմը վազում, որպեսզի իրանց չսպանեն։ Թուրքը թող անցյալը, ազերիները թող իրենց անցյալը չմոռանան։ Ալիևներ խնդրում, որպեսզի պատերազմը դադարեցնեն, 20 րոպե եւ տղերքը Բաքու էին մտնելու։ Ինչի դադարեցրին, եւ նույնը եղավ այս պատերազմը։ Ինչի դադարեցրեց։ Մեկ շաբաթ նրանց զինամթերքը կվերջանար եւ հայերը լրիվ առաջ էին գնալու։ Սա մտածված քայլ է, վերևից ծրագիր է, նորից եմ ասում։ Իրանք այս ծրագրով առաջ են շարժվում։ Մենք էլ ունենալու ենք հաղթանակներ։ Միանշանակ ունենալու ենք։ Ալիևը ռևանշից է վախենում։ Արջը միշտ իր ահից գոռում դողում է, ճիշտ է։ Հիմա ինքը արդեն որ ասում է նեյնմ ընկած է աշխուհի, այ ինքը դա է հիմա։ Իսկ աշխարհը ինչ աշխարհի մասին է խոսքը։ Մեր հույսը մենք ենք առաջի հերթին, որովհետև այդ 44 օրյա ժամանակ աշխարհը կույր էր, աչքերը փակած էր, թե ականջներն էր խլացած էին, ինչի չօգնեցին մեզ։ Ինչ զենքեր օգտագործեցին մեր դեմ։ Ֆոսֆորից ինչքան մարդ վառվեց, ես չեմ ուզում խորանամ եւ այլն, բայց ասում եմ, այս սա ծախված պատերազմ էր։ Ծախեցին մեզ։ Բայց ես կասեմ, որ յուրաքանչյուր հայ այսօր թող լավ տրամադրվի, այս զոմբիներն էլ խելք հավաքեն։ Այստեղ նախկին ներկա, ինչ ասա նշանակում։ Այ մարդ նախկինների հիմա չկան, դուք ներկայից խոսեք, ռեկետություն անելով են այսօր մեզ իշխում, վախացնելով են մեզ իշխում։ Որը մի բար խոսում է, հետևից մարդ են ուղարկում, ինչ ասա նշանակում, մենք էլ չենք հասկանում։ Չափներն անցած, լրագրողներին ջոկ են վիրավորում են, մեկը ինչ իրավունքով։ Այդ իրանց չի կարելի վիրավորել, իսկ իրանք երբ ուրիշներին վիրավորում են կարելի, հա։ Այսինքն Հայաստանը, հայ ժողովուրդը, հայկական բանակը կարողանալու է Ալիևին կրկին պարտության մատնել Ադրբեջանը։ Այո։ Բանակի հետ միասին աշխարհազորայինները կանգնած են։ Եվ ես հենց հույս ունեմ, ոչ թե հույս ունեմ, այլ վստահ եմ, որ մենք դեռ պիտի առաջ գնանք։ Այն ինչ որ այս տղաների արյան գնով պահածը տվել են, խելոք ձևով մատուցեցին, իրանց հետ ենք բերելու։ Հզորանում է հիմա հայկական բանակը։ Ինչպես Հայկական բանակը հիմա հզորանում է։ ասում են, բայց իրականությանը չի համապատասխանում։ Մարդիկ կան, ովքեր որ կարող են գումար վերցնել, այդ գումարի անվան տակ խոսել իրանց ուզածով, ես չեմ հավատում դրան։ Ինչ է, զինվորին որեկան կլուբնիկ ուտացրեցին, զինվորը այդ պիտի ուտի, իրանց թվում էր, որ զինվորը կլուբնիկ ուտի, որ շատ արյուն թափվի, հա։ Ես տենց հասկացա։ Դե բայց առողջ սնունդն էլ է, չէ՞, զինվորի համար Առողջ սնունդ, բայց ոչ սենց։ Առողջ սնունդ կլուբնիկով չի որոշվում։ Այնքան բաներ կա, որ առողջ սնունդ է, կլուբնիկը կարա եւ թունավորում էլ առաջացնի, ասեմ ձեզ։ Հիմա նախագիծ կա 24 միլիոն դրամ վճարել, 1 ամիս ծառայել եւ ստանալ ծառայացի զինգրքույկ, բայց շարունակել նաեւ զորավարժություններին մասնակցել, պատերազմի դեպքում ռազմավիճակատ գնալ։ Դուք այս նախագիծը ինչպես եք մեկնաբանում 24 միլիոն։ Դեմ եմ, ասեմ ինչի, մի ամսում ինչ պիտի սովորի։ Իսկ 2 տարի ծառայում են նորմալ չեն տիրապետում, այդքան բանի ինչ որ մի ամսում պիտի սովորեն, էդի փողի թալակ է, որ պիտի գրպանեն։ Չկա նման բան։ Կամ որ ասում են բանակը տարի ու կես սարքեն, մենք պրիզիվնիկ չունենք, չէ՞։ Զինակոչ չունենք, որ տանեն։ Այդ ո՞նց պիտի լինի։ Այսինքն իրանց միակ նպատակը այն է, ներքին զորքերը մնացնե իրանց պահի, գվարդիա սարքի, ընդեղ էլ բանակ արդեն դե վերանում ամեր։ Բայց մենք նոր զենքեր ենք ձեռք բերում, սպառազինվում է։ Անորակ զենքեր է։ Անորակ զենքեր են բերում։ Ուր այդ զենքերը, բա եթե բերում են, խի չկա, ուր այդ զենքերը։ Ասելով չի, ախրապացուցելով է։ Ինչքան պիտի դու լռես թուրքընդից կրակի, մենք լուր մնանք, ինչա չասեն հայերը ագրեսորներ են, տերորիստներ են։ Այսինքն պետք է կրակենք։ Հա, բա ինչ պիտի անեն։ Այո։ Թուրքը մեր երեխեքին մորթեց, Սումգայիթը այն երեխեքին մազուտների մեջ էին գցում, այն անում, ով չգիտի, դա բոլորիս էլ ակնհայտ է, ինչեր է արել թուրքը։ 15 թվականն էլ է մի կողմ դնում, քանի գենոցիդ արեցին, 15-ից հետո քանի գենոցիդի միջով մենք անցանք, բա ինչի է թուրքը այդքան մտածում, որ մենք պիտի գենոցիդ բառը մոռանանք, ոչ։
Դա հային հարիր բան չի, իր արմատներին վերացրել են այնտեղ։ Ովքեր որ բախտները բերելա փախել են եկե, որը որ փանոցում է մեծացել, իմ տատիկն էլա որ փանոցում մեծացած։ Ինչ շատ բան է պատմել ինքը։ Լաց լինելով իմ տատիկը պատմում էր, ես լավ հիշում եմ։ Հայ գենը երբեք չի վերանալու, թուրքը չի կարողանալու մինչև վերջ իր ծրագիրը իրականացնի։ Այս ներքին թուրքերից պիտի մենք ազատվենք առաջի հերթին։ Բերեցին այդ մի կողմ դրեցին, տրանսպորտ թանկացրեց։ Զոմբիներ, եթե մի մասը պայքարում է, ինչու եք դուք գնում թուղթը դեմ տալի, երբ այդ թելսելները վերցնում են կոպեկը գցում ես, թուղթը չի տալիս, ուր է գնում այդ գումարները։ Աղբը դու բերեցիր 5 ամսվա աղբը, դրեցիր մարդկանց վզին։ Այդ մարդիկ 5 ամսվա աղբը որտեղից կուտակված վճարեն, կամ դու ինչի մի հոգին երբ 200 դրամ էր վճարում, հիմա 600-ից անց գումար է վճարում, որպես ինչ, ուր է գնում այդ գումարները, ուր է գնում, ում գրպանն է գնում, մենք Քաղաքապետարանի գիտենք։ բյուջե չի գնում։ Ես չգիտեմ ուր է գնում, եթե պետական բյուջե է գնում, ինչի թոշակ չբարձրացավ, ինչի աշխատավարձ չբարձրացավ, բուժօգնությունները ահա որ թվեր է դարձել, ոչ ոք չի կարողանում այդ հիվանդանոցներից օգտվել, ինչի համար։ Ում համար։ Իշխանությունը թող մտածի, որ այդ փողերով ստեղ այնտեղ տներ են առնում, իրանց ապահովում, որ ոչ պիտի փախնեն, բայց այստեղ ժողովուրդը ինչ պիտի անի այդ դեպքում։